Ասա չորս բան, թե ինչ չի կարելի անել հարսանիքի օրը։ Չի կարելի հուզվել, չի կարելի ներվայնանալ, չի կարելի ամեն մանրուքի վրա կենտրոնանալ, չի կարելի բոլորին գրկել, փաթաթվել։ Հա, էլի, այդ ինչ թազա բան է։ Թվարկիր չորս համաշխարհային աստղ, ում հարսանիքը կուզեիր դու վարել։ Պարկի վարել եմ արդեն, Եվրատեսիլ գնաց։ Թուփակի, Թուփակինը պա ֆակտու, Բիգին հաստատ, Ուիլ Սմիթը, Թոմ Հարդին։ Ասա չորս ձև, որ մտածում ես բալիկդ կդիմի ամուսնուդ։ Պապա։ Պապուլյա, պապուզիկ։ Չէ, մենակ։ Ու շատ կրեատիվ եղենք, ասենք դու դառնում ես պապա։ Նշիր չորս պահ, որ ամենասպասվածն են քո կողմից հարսանիքների ժամանակ։ Տորտի պահը, բարի գիշերի պահը, բացման խոսքը։ Մեկ է հարսի պարը, սիրում եմ հարսի պարը։ Քաղցր անակնկալ գայնե փեստրից։ Էս կարող ես վերցնել, փորձել, եթե ձեր տանը կլինեն հարսանիքներ, կնունքներ, ծնունդներ, դիմեք Գայնե Փեստրին եւ նա կզեղչի 20,000 դրամ գնված ապրանքից։ Սա հարց ու պատասխանն է։ Էս խաղը խաղալու ենք այն մարդկանց հետ, ում հարսանիքները ես եմ վարել կամ վարելու եմ։